Կոսեգան կապագայից բնականաբար այն տեսանկյունից, թե ինչպես է զարգանալու հակամարտության շուրջ իրավիճակը, միգուցե այն փոփոխությունների ենթարկվի, ինչպիսի դերակատարում է ունենալու այժմ Մինսկի խումբը և այլն, ինչ վերաբերում է Ղարաբաղյան հակամարտության մասին, ապագայից խոսելը շատ բարդ է, որտեվ այս հակամարտությունը շատ ուղղված է անցյալ, միգուցե որոշ չափով նաև ներկա, սակայն հակամարտության մասին մեր զրույցը մենք պետք է սկսենք նրանից, թե ինչպես Ադրբեջանի ղեկավարությունը ավելացնում է ճնշումը Հայաստանի և միջազգային հանրության վրա, օրինակ ստեղծում է այդ հայտնի զբոս այգին կամ անընդհատ կրկնում է կամ պնդում է, որ Հայաստանի որոշ մասեր հանդիսանում են Ադրբեջանի պատմական տարածքին, ինչու են անում դա, խնդրեմ։ Շնորհակալություն Մարկ, նման հաճելի ներածականի համար, որը շատ պարտավորեցնող է, և դուք ինձ ներկայացնում եք որպես Ղարաբաղյան հակամարտության ինչ-որ գիտակի և կարծես թե կանխում եք պարզամիտ բաներից խոսելու հնարավորությունը։ Դուք ասացիք, որ այն ուղղված է անցյալին։ Երկու ազգեր, հայերը և ադրբեջանցիները փորձում են հասնել արդարության այդ հակամարտության միջոցով։ Սա ոչ միայն աշխարհակական հավակնություններ և շահերի հակամարտությունն է, կամ էլ Հայաստան, Ռուսաստան, Իրան հակամարտությունն է, կամ Ռուսաստան Արևմուտք հակամարտությունն է, այլ սեփական ինքնությունը հասկանալու միջոցը, որտեղից են եկել, որտեղից են գալիս, որտեղ են մեր նախնիների գերեզմանները, հայտնի գրականագետ Մարկ Բլոկը և հետազոտող Մարկ Բլոկը ասում էր, թե որտեղ են մեր արմատները, և այդ արմատներն են ուղված ոչ միայն հայ կամ ադրբեջանցի քաղաքական գործիչների, գիտնականների հայացքները, այլ նաև հասարակ մարդկանց հայացքները, եթե գնալ Երևան և Բաքու և խոսել հասարակ տաքսիստների կամ մատուցողների հետ, կամ նույն տուր օպերատորների հետ, ապա այս թեման առկա է։ Մեկը այս կամ այն կողմից եղել է փախստական, ծնողներն են զոհվել, երեխաներն են զոհվել այս հակամարտության ընթացքում, և այս թեման ունի բազմաթիվ, այսպես ասած, խորհրդանշային, շատ խորհրդանշականը։ Հիմա անդրադառնանք ձեր հարցին, ինչու։ Պետք է հասկանալ, որ 26 տարի շարունակ, երբ կար նախկին ստատուս քվոն, չեմ ուզում մանրամասն նկարագրել այդ իրողությունը, բայց նկատի ունեմ Ղարաբաղյան առաջին պատերազմի իրողությունները, որը ավարտվեց մայիսին 94 թվականի, որտեղ անժամ կետ խաղաղություն էր կնքված կամ հրադադար էր կնքված, Ադրբեջանը իրեն զգում էր նվաստացած, որովհետև այն տարածքները, որոնք որ ադրբեջանական խոսույթում և պատմույթում ընդունվում էին որպես սեփականը, այդպեսին չէին հանդիսանում, գիտեք, Շուշիի հայտնի պատմությունը, հայտնի երաժիշտ, երգահան, Ռուսաստանում դեսպան Բյուլբյուլ օղլին շատ հաճախ խոսում էր Շուշիի հատուկ մշակույթի մասին, անընդհատ խոսում դրա մասին նաև տարբեր հարցազրույցների ընթացքում, և իրենք կարծում են, որ պետք է արդարություն ունենք, քանի որ մենք հողեր ենք կորցրել, քանի որ մենք զրկվել ենք ինչ-որ բանից, մենք պետք է հասնենք ռևանշի, մենք պետք է վերականգնենք հավասարակշռությունը, այստեղ պետք է նաև հաշվառնել եւս մի կարևոր հանգամանք, որը որ հոգեբանական կարևորություն ունի, եթե ինչ-որ մեկը փորձեր վերլուծել և հետազոտել Ղարաբաղյան հակամարտությունն, ապա կհասկանալ, որ ժամանակը եկել է ոչ միայն անդրադառնալ աշխարհքաղաքականությանը, այլ նաև հասկանալ զուտ հոգեբանությունը, Ադրբեջանը շատ ավելի մեծ է տարածքով էլ, բնակչությամբ էլ Հայաստանից, և առաջին պատերազմի արդյունքում ստացվել էր ավելի խոշոր, ավելի մեծաթիվ հարևանը պարտություն է կրել, շատ տարածված էին այդ ադրբեջանական պատմություն, տարածված էր այն մոտեցումը, որ կար որոշակի դավադրության տեսություն, եթե չներ հայկական լոբին Վաշինգտոնում, եթե չներ հայկական լոբին Ռուսաստանում, թե Ռուսաստանի դիրքը որոշումը չուններ, եթե Իրանը այս դիրքը չբռներ, 5-րդ, 10-րդ այս դիրքը չուներ, մենք հաստատ հաղթելու ենք, և այս անհամաչափությունը իմ կարծիքով նույնպես դրա կատարումն էր, բայց գիտեք,
նմանատիպ որոնումներ արդեն իսկ սկսվել են հիմա Հայաստանում եւ նմանատիպ նաեւ պատմություններ արդեն ձևավորվում են հայկական հասարակության մեջ բնականաբար հիմա վերջացնեմ ձեր հարցը պատասխանը հիմա պատկերացեք 26 տարի անցել է դա մոտավորապես 2.5 դպրոցական սերունդ է այսինքն 2.5 սերունդ է ավարտել դպրոցը այն գաղափարը որ Ղարաբաղը մերը չէր եւ հիմա դառնում է մերը եւ այստեղ մենք տեսնում ենք չափազանցում ծայրը հեղական մտածում Սիմոն Ֆրանկը ռուս մտավորակը գրում էր աչի եւ ձախի այն կողմում լրիվ հերո է Ղարաբաղի թեմայից ինչպես երիտասարդներն ասում բայց այնտեղ այսպես ասած քաղաքական ճոճանակի միտքը լավ նկարագրված էր ձախ եւ աչ հիմա Ադրբեջանը շատ տարավ այս ճոճանակը հակառակողությամբ եւ հիմա կա շեղվածն այլ կողմ հիմա մենք ցույց կտանք որ մենք հաղթող ենք, որ մենք վերադարձրեցինք մերը, այստեղից նաև այդ ուրակը 45 թվի Մոսկվայի շաքերթի կրկնելու փորձը իրենց հաղթանակի շաքերթը ես ուշադիր հետևել եմ, ոչ թե որ ես հավանում կամ չեմ հավանում, որովհետև այդ վաղուց անցած էտապը ինձ համար այդ Ստալինյան որոշակի ոճաբանությունների չեմ ասում լավ կամ վատ է դա սա պարզապես ցուցադրություն է որ մենք կարող ենք նայեք եւ նմանատիպ փորձեր էլի են արվել կա նաեւ պրագմատիկ բահը որը կապված չէ այլևս խորհրդապաշտության հետ Ադրբեջանը ռազմական հաղթանակ է տարել սա դեմ ոչ մեկ չի կարող հակաճառել բայց դրա այդ մեկտեղ Ղարաբաղյան հակամարտությունը խնդիրը լուծված չէ Կարծես թե հաղթանակը հորիզոնին մոտ էր, բայց հետո այդ հորիզոնը հեռացավ։ Այդ նույն Հերկուլեսի եւ Կարիայի պատմությունը Հերկուլեսը հասնում է Կարիային, բայց Կարիան կես սանտիմետր հեռանում, այսինքն կարծես թե Շուշին վերադարձվեց Ղարաբաղի խանության վերադարձ կամ մայրաքաղաքը վերադարձավ Ադրբեջանին։ Լաչինը, որը որ դիտարկում էր 5 Շրջանները վերադարձնելուց հետո Քերբաջանն ու Լաչինը վերադարձնելու հարցը կարող էր քննարկվել, հիմա դարձել է իրենց նորից եւ դրա հետ մեկտեղ Ղարաբաղի հարցը դեռևս լուծված չէ։ Պուտինն ասում է, որ այս հարցը պետք է լուծել, բայց այս դեպքում արդեն հաջորդ սերունդները պիտի լուծեն եւ այդ հաջորդ սերունդները ապագա սերունդները 3 անգամ կամ մի քանի անգամ կրկնվում է իր հարցազրույցում։ Լավրովն ասում է, որ կարգավիճակի խնդիրները պետք է լուծվեն։ Եվ այսօր նաև Ղարաբաղի տարածքը նույնիսկ կրճատված չափերով գոյություն ունի, փոքրացած չափերով։ Եվ լինում են կոշտ հայտարություններ, որոնք որ հոգեբանական տեսանկյունից բացատրենիքը Ալիևը փորձում է փակել թեման։ Գիտեք, Սերգեյ, հարցը նաև կանոնում է նրանում, որ մինչև մենք արդարությունը չափելու ենք հողով, եւ քանի դեռ չափելու ենք հողով, երկու կողմերի համար արդարության հասնան հնարավոր չի լինելու։ Եթե մենք փորձում ենք այս հակամարտության մեջ արդարություն, եթե արդարության չափը այն է, թե ում է պատկանում հողը, այս դեպքում իմ սերունդը չի տեսնի այդ հակամարտության արդար լուծումը։ Տարբեր տարիներ ես տարբեր բաներ եմ գրել, լավ կամ վատ, երբեմն եղել են նաև ձախողած բաներ, ինչ մեղքս թաքցնեմ, բայց հոդվածներից մեկը տպել եմ նաև կենտրոնական Ասիայի և Կովկասի մասին ամսագրի մեջ և թոդված իմ դուրը գալիս է ես սահմանել եմ հողի հանդեպ էթնիկ սեփականություն երբ որևէ շարժման կամ երկրի ղեկավարությունը ասում է որ մեր էթնոսը հանդիսանում է տվյալ հողի հավաքական սեփականատերը եւ եթե ինքը սեփականատերն է ինքն է որոշում ով ստեղ պիտի ապրի եւ ով այստեղ չի կարող ապրի կամ կարող է ապրել որպես երկրորդ կամ երրորդ կարգի ասկ եւ այս բարդույթով հիվանդ են ոչ միայն հայերը կամ ադրբեջանցիները այլ նաեւ վրացիները աբխազները այսօր հիմա սոցիալական ցանցերում աստված սոցիալական ցանցերի հետ բայց գիտական միջավայրում եւ հանրության մեջ գնում են այս քննարկնայի հիշում է կես ինչ տարում երբ որ մենք անցկացրեցինք մարտի համար մենք 0.5%-ով ձեզանից ավելի էին մենք տեսնում ենք այս հողի բարդույթը եւ Դոնբասի հակամարտության շրջանակում
Երբ քննարկում է, թե ով պետք է ունենա ավելի շատ իրավունքներ, բայց այն մարդիկ, որոնք որ ապրում են այդ հողի վրա, կարծես թե այդ հողի կցորդն են, ու կարող եք նրանց կոչել ռուսական իմաստով կրեպոսնոյ, այսինքն, գիտեք, ածանցյալն են, դա Գոգոլի մեռած հոգիներում է օգտագործվում, որ մարդիկ ինչ-որ բանի կցորդ են, և այստեղ առաջանում է այդ հորիզոնի հեռանալու պահը հենց։ Սրա մասին շատ լավ գրել է Էրնեստ Գիլները, ինքը չեխեր ապրում էր Բրիտանիայում, ազգայ նական գաղափարախոսության, նացիոնալիզմի գաղափարախոսներից մեկը, և դու փորձում ես համադրել երկու տարբեր բաներ, բայց հետո տեսնում ես, որ կան ինչ-որ փոքրամասնություններ, կան ինչ-որ տարածքներ, որոնք որ մի քիչ այլ բաներին ես ներկայացնում, այդ տարածքներն են սկսում ինչ-որ տեղ կարգաբերել, այսպես ասած, ճոճանակը, հետո պարզվում է, որ էլի հավասարակշռությունը ապահովված չէ, և հիշում եմ, որ Ալեքսանդր Իսկանդարյանի հետ, երբ որ հաճախ հանդիպում ենք Ղարաբաղին նվիրված համաժողովներին, կարևոր մի թեզ էր բարձրացնում իմ կարծիքով, ասում էր, այս հակամարտությունը կլուծվի այն ժամանակ, երբ որ կձևավորվի այլ պատկերացում տարածքի և մարդու արժեքի մասին, երբ որ մոդեռնի շրջանի ազգայնականության գաղափարախոսությունը իր տեղը կզիջի, երբ որ կլինի հնարավոր կլինի համատեղ բնակվելը, երբ հնարավոր կլինի հավատարիմ դնել պետությանը, ինչ որ պետությանը, այլ ոչ թե սեփական արյան։ Դասականներից մեկն էր ասում, ցավոք այդ ժամանակաշրջանում այլևս չենք ապրի, ոչ ես, ոչ դու, ես սխալվեցի, ներողություն, այդ ֆոն Վիզինն էր, այո, Գոգոլը չէր, ֆոն Վիզինի մոտ էր այդ արտահայտությունը, լավ, հիմա այս ազգայնական մոտեցումը հակամարտությանն է և սեփական անձին, այս պարադիգմայից պետք է դուրս գալ, բնականաբար պետք է լինեն առաջնորդներ, և ինչպես դուք ճիշտ նշեցիք, դրանք պետք է լինեն ավելի քան ազգային առաջնորդներ, կամ ազգայնական առաջնորդներ Հայաստանում կամ Ադրբեջանում, և ես կարծում եմ, որ սրա հետ կապված է ևս մի պահ, որի մասին դուք խոսում եք ձեր հարցազրույցներում, դրանք այն առասպելներն են, որոնք որ ծնվում են հակամարտության ընթացքում կամ տանում են հակամարտության կոնֆլիկտի, հետաքրքիր կլինի զրուցել ձեզ այդ առասպելների մասին, ինչ կասեք, երբ որ օգտագործում են առասպել բառը, դա չի նշանակում, որ դա հեքիաթ է, այդ առասպելները հիմնված են ինչ-որ տրամաբանական կամ ռացիոնալ իմացության վրա, պատմական իմացության վրա, երբ որ խոսում ենք 18 թվականին Բաքվում տեղի ունեցած իրադարձությունների մասին, 18 թվականի ընթացքում ասում են, որ 18 թվականի մարտին տեղի են ունեցել ադրբեջանցիների դեմ ուղղված ջարդեր, ճշմարտություն է սա, այո, սակայն, իսկ սեպտեմբերին եղել են հայերի դեմ ուղղված ջարդեր, այո, ադրբեջանցիները իրականացրին ջարդեր և Կովկասյան իսլամական բանակի կողմից, որը որ թուրքական բանակներ և աջակցում ադրբեջանական շարժմանը, իրականացրել են հայերի ջարդեր, այսինքն ամեն կողմ ընտրում է այն մասը, որը իրեն համար կարևոր է և ներկայացնում է իր տառապանքները, Ադրբեջանում Հեյդար Ալիևի ժամանակ եղավ հատուկ հրաման ադրբեջանական ազգի ցեղասպանության հիշատակման օրի վերաբերյալ, և այնտեղ կային որոշակի փաստեր, ֆալսիֆիկացիաներ չէին, զեղծարարություն չէ, դրանք փաստեր էին, որոնք տեղի են ունեցել, այո, եղել էին և բացասական բաներ, որոնք իրականացել են հայերը, պետք է ազնիվ խոստովանել, նույնիսկ հանցագործություն են նկարել, բայց այս պատկերը չի նկարագրում ամբողջ պոլիսիան, սա նաև չի պահանջում ադրբեջանցիներից ինքնա խորհրդածության գնալ, պարզեցված պատկերը, երբ որ աշխարհի պատկերը վերցնում եք, դրանից պոկում եք ինչ-որ ձեզ անհրաժեշտ ֆրագմենտները, մասերը, և ստեղծում եք ինչ-որ նոր պատկեր, լրիվ աղավաղված պատկեր եք ստանում, ես ստացվում եմ, որ դուք ձեր բոլոր գործողություններում դուք ճիշտ եք, այո, կարող ենք ասել, այո, մենք ջարդել ենք այդ նույն հայրն, իսկ ինչու են իրենք մեզ ջարդում, կամ հակառակը, մենք ջարդել ենք, իհարկե մենք ենք որոշ բաներ սխալարել, բայց այդ ոչ թե այն պատճառով, որ մենք ինչ-որ արմատական տրամադրություն ունենք, այլ որովհետև այ մեր թշնամին մենք է, ինքը ոտնձգություններ արել մեր հանդեպ, և մենք այդպես արձագանքել ենք, այսինքն գործ ունենք բազմադարյան պայքարի հետ,
Կատակով միշտ ասում են Ադամից մինչև Պոցդամ։ Կարծես թե այդ պայքարը եղել է հավիտենական, բայց դա այդպես չէ, եթե մենք նայում ենք 18-րդ դարում Ղարաբաղի պատմությանը, 18-17-րդ դարում, ապա շատ ավելի կարևոր էր շիիթների և սունիտների, քան հայերի և ադրբեջանցների խնդիրը։ Նույն հայերը, որոնք ապրում էին Ղարաբաղում, հանգիստ ընկալվում էին շիիթների կողմից, որոնք որ ընդունում էին հայերին ոչ թե որպես բարեկամ, բայց գոնե որպես չարյաց փոքրագույն, հետո առաջացավ արդեն այս կայսության և լոյալության սկզբունքները, սկսեցին զիջել ազգայնականության սկզբունքներին, որտեղ որ կար սեփական հողի գաղափարը, և սա պետք է հասկանալ, այս մի բանը, որը բաց են թողում շատ հաճախ խաղապահները։ Նրանք խոսում են 20-ական թվականների Կովկասի մասին, այնպես ինչպես կխոսեն 20-րդ դարի վերջի Կովկասի կամ 21-րդ դարի Կովկասի մասին, որտեվ 20-րդ դարի սկզբում Խառնաշփոթը Կովկասում շատ ավելի մեծ էր, քան 20-րդ դարի վերջում, իսկ 1905 թվականի Բաքուն լրիվ այլ էր, քան 1950 թվականի Բաքուն և առավել ևս, քան այսօրվա Բաքուն, նույնը վերաբերում է նաև Երևանյան նահանգին, այսինքն կա այսպես կոչված կարծրացած պատկերացում, որ Ադամի ծնունդից սկսած մարդիկ սկսել են պայքարել, պայքարում են և շարունակելու են այդպես էլ պայքարել։ Այսպիսի առասպելի վտանգ կան մնրանում, որ ապագայի հանդեպ ստեղծվում են պատկերացում, որ այն չի կարող փոխվել, որտեղ գործ ունենք Սուրբ Հողի, Սուրբ Պայքարի հետ, պապս պայքարել է, հերս պայքարել է, պապուս պապն է, պապուս պապի պապն է պայքարել և վերջ։ Եվ այստեղ կա արդեն կանխատեսելիություն, եթե կարելի ասել, նույնիսկ նախասահմանություն, որ այս հակամարտությունը հնարավոր չէ փոխել։ Եվ այստեղ որևէ ստեղծարարություն պետք չի, պետք է հետևես սրան և վերջ։ Այսպես որ քո ճանապարհը նախասահմանված է, դու իրավացի ես, որովհետև կա այս առասպելի հանդեպ հավատամք։ Մենք չենք ասում Ադամից, ասում ենք Նոից, Նոյի նահապետից։ Նու այդ տեղական առանձնահատկություններն են կա, նաև հետևյալ պահը։ Այս հակամարտության տարիներն ու տասնամյակները հանգեցրել են նրան, որ ադրբեջանցիները, որպեսզի, ինչպես մենք ասենք, պարզեն իրենց ինքնությունը կամ իրենց դիրքը, միգուցե սա նույնիսկ գիտակցված ինքնաճանաչում չէ, այլ էմոցիոնալ է, իրենք համարում են, որ իրենք հայերի դեմ են, իսկ հայերը, երբ որ փորձում են ներկայացնել իրենց, ասում են, այ հայերը նրանք են, ովքեր դեմ են թուրքերին, ընդ որում թուրքի տակ մտնում են նաև և Թուրքիան և Ադրբեջանը, այսինքն իրական թուրքերին ու ադրբեջանցիները, այսինքն այս համատեքստը, որում մենք ապրում ենք, կարծես սահմանում է մեր ինքնությունը բացասական եղանակով, ուրիշների հանդեպ մեր վերաբերմունքով։ Եվ սա չի նպաստում, ասենք, ապագային անցմանը։ Ոչ միայն չի նպաստում, դուք բացատրեցիք կարևոր թեմա թուրքերի վերաբերյալ։ Հիմա ես հոդվածի վրա եմ աշխատում, որ բավականին դժվար է ծնվում, կարծես թե ես թեմայում գիտեմ բոլոր շրջադարձերը, բայց ուզում եմ ինչ-որ օրիգինալ բան անեմ։ Ես դիտարկում եմ հայ-թուրքական հարաբերությունները, որոնք իմ կարծիքով անցել են որոշակի էվոլյուցիա։ Խորհրդային միության փոխման ժամանակ կար պատկերացում, որ եղել է ողբերգություն, կա թուրքական պետություն, որ այլևս մեր վրա այդքան ազդեցություն չունի, դա ՆԱՏՕ-ի անդամ է, խորհրդային միության հարևան պետություն է, սակայն այդ ընդհանուր խորհրդային մոտեցումը, որը ծածկում է հայկական մոտեցումը և ամենաշատ ուղղված էր անցյալ։ Այդ ժամանակ զուտ մարդկային հարաբերություններ, հիմա հայ-թուրքական հարաբերությունները 1915 թվականին չեն առնչվում, ավելի շատ 2020 թվականին են առնչվում և դարձել են աշխարհքաղաքական հարաբերությունները, տրանսֆորմացիա է տեղի ունեցել։ Երբ պատմականը և պատմական տրավման սկսում է փոխ լրացվել նաև ընթացիկով, և այս մերժումը ավելի է խորանում։ Մարդիկ ասում են, երևի մենք այլ ենք, նրանք այլ են, կա պարզում են, որ միգուցե այլ են, բայց նաև կան որոշակի պատճառներ թշնամի մնալու համար։
Եվ գիտակցումը շատ դժվար է տրվում։ Մի բան է, որ դու մտորում ես մի բանի մասին 100 տարվա հեռանկարով, անցյալով։ Ուրիշ բան է, երբ որ դու անմիջականորեն զգում ես դա, որովհետև դա տեղ ունեցել ամիս կամ երկու ամիս առաջ։ Ես կարծում եմ, ինչ որ դուք ասում եք, շատ կարևոր է, որովհետև обитателей Южного Кавказа. Мы имеем такое свойство, мы как бы Մենք որպես հարավային Կովկասի բնակիչներ ապրում ենք կարծես թե բոլոր ժամանակներում միաժամանակ։ Այն ինչ որ տեղի ունեցել 100 տարի առաջ, նույնքան ակտուալ է մեզ համար, այն ինչպես այն ինչ որ տեղի ունեցել մի քանի տարի առաջ կամ ինչ մի քանի օր առաջ։ Դժբախտաբար պատմաբանները, որոնք խոսում են սրա մասին, շատ ուշադրություն չեն դարձում սրան։ Հաճախ հանդիպում ես եւ Հայաստանի, եւ Ադրբեջանի, եւ Վրաստանի, եւ նույնիսկ Ռուսաստանի էքսպերտային համայնքի ներկայացուցիչների, որոնք չեն կարողանում այդ զրույցը պահպանել, որովհետեւ չի ստեղծվում կամ չկա անցյալի իրադարձությունների, կարևորագույն իրադարձությունների գիտակցում։ Ես Աբովյանի համասարանում գիտական ժողովի մասնակցում, որը նվիրված էր Մարտին Մոսկովյան և Կարսի պայմանագրերի 100-ամյակներին։ Լրիվ այլ ընկալում կար դրանց վերաբերյալ, նույնիսկ ան մարդկանց միջավայրում, որոնք որ շատ ավելի լավ են տեղեկացված դրա մասին, քան միջին վիճակրական ռուսաստանցին։ Մեզ համար դա պատմագրական հետազոտություն է ավելի շատ, իսկ հայերի համար սա լրիվ այլ սուժե է, որը որ ունի հրատապություն և թարմություն, դրա համար կա այս անհամաչափություն էմոցիոնալ և հոգեբանական ընկալման իմաստով նաև։ Ես գիտեմ մասնագետներ, որոնք համոզված են, որ իրավաբանական ճանապարհով կարելի է վիճարկել Մոսկվայի և Վարսի պայմանագրերը։ Սա էլ է հետաքրքիր մի մանրամասնություն, լավ է, որ դուք դա հիմա մեջտեղ բերեցիք։ Ես կասեի դա իրավաբանական կամ իրավական ֆետիշիզմ։ Հայկական փորձագիտական միջավայրում դա հաճախ է տեղի ունենում։ Այս ինչ պայմանագիրը, այս ինչ կետը խախտվել է, հետևաբար այդ պայմանագիրը կարելի է չեղարկվել, բայց սա իրականում չի նկարագրում իրողությունը։ Օրինակ, իրավական առումով ես մի քիչ սկեպտիկ եմ։ Եթե մենք խոսում ենք իրավության մասին որպես տնտեսագիտության խտացված տեսակ, մենք պետք է նաև դիտարկենք ներքին և արտաքին քաղաքականությունը, հասկանանք, թե ինչպիսի իրավիճակ կա, և այդ ժամանակ հասկանանք նաև, որ հաղթողը սովորաբար իրավունքը գրում է իրեն հարմարեցված եղանակով։ Եվ չի կարելի ասել, որ ես մի ստորակետը բաց ես թողել, դրա համար պետք է ես սա չեղարկել և վերանայել, այդ տարբերակը չի աշխատում, սա է խնդիրը։ Բայց սա մեր աշխարհի էությունն ու բնույթն է, որովհետև կարծես թե քաղաքականությունն է որոշում նաև վերաբերմունքը իրավական հարցերին, չէ՞։ Սա այն իրողությունն է, որից չես կարող փախչել։ Գիտեք, Սերգեյ, մենք զրուցում ենք, իսկ մեր զրույցի ընթացքում հարցեր են գալիս մեզ։ Կա մի հարց։ Պիտի խնդրեմ մեր լսարանին ըմբռնումով վերաբերել այն հանգամանքին, որ ես իմ զրուցակցին չեմ տալիս հարցեր, որոնք որ վերաբերում են այսօրվա հայկական քաղաքական իրավիճակին կամ քաղաքական իրավիճակին Հայաստանում։ Դրանք կարող են կարևոր լինել, բայց մենք չենք խոսում քաղաքականության մասին, մենք չենք խոսում այսօրվա մասին, մենք խոսում ենք ապագայի մասին։ Խնդրում եմ ըմբռնումով մոտենալ սրան։ Ղարաբաղյան հակամարտությունը ունի բավականին մեծ աշխարհքաղաքական բաղադրիչ։ Այսպես թե այնպես մենք կամ անցնում ենք դրա կողքով այդ բաղադրիչի կամ առնչվում ենք դրա հետ կամ առնչվում ենք դրա աշխարհքաղաքական բաղադրիչի։ Ռուսաստանը սկսեց վատ խաղ, գրում է Արամ Մկրտչյանը, Կովկասյան տարածաշրջանում, և մենք դա զգում ենք։ Որքանով է ռացիոնալ Ռուսաստանը, և կարող է Ռուսաստանը դիմակայել գլոբալ ճնշմանը Կովկասյան ուղղությամբ առանց իրական Հայաստանի շնորհակալություն։
Ես չգիտեմ վատ խաղ ինչ է նշանակում, որովհետև չգիտեմ, որոնք են չափորոշիչները վատի եւ լավի։ Յուրաքանչյուր պետություն ունի սեփական շահեր եւ այդ պետությունը փորձում է հետևել իր շահերին։ Եվ բացի շահերից կան որոշակի իրողություններ։ Քաղաքականությունը դա հնարավորի արվեստն է, գիտեք։ Ցանկացած պետություն կառուցում է քաղաքականությունը այդպես, եթե այդպես չլիներ, մենք կարող ենք տեսնել, ասենք Ստեփանակերտի, ասենք գրոհը, բայց չարվեց, չէ՞։ Կամ էլ թուրքական ներխուժում Գյումրիի կողմից, որը դարձավ չեղավ։ Արդեն կարելի հասկանալ, թե չէ ինչի դա չեղավ, որովհետև քաղաքականությունը դա հնարավորի արվեստն է։ Եթե մենք նայում ենք Ռուսաստանի դիրքորոշման Ղարաբաղի հարցում, դա ոչ գաղտնիք է եղել, ոչ էլ այսպես ասած անակնկալ էր։ Այստեղ մենք կարող ենք պարզապես փաստել որպես հետազոտողներ կամ ցուցակիցներ մոտեցումների տարբերությունները Հայաստանի, Ղարաբաղի համար։ Դրանք բնականաբար անվտանգության համալիր հարցեր էին։ Առաջին Ղարաբաղյան պատերազմ հաղթանակից հետո հայկական գաղափարախոսությունը ձևավորվում էր մեծ Հայաստանի վրա, այսինքն Հայաստան եւ Արցախը որպես անվտանգության գոտի։ Ռուսաստանում Հայաստանը Ղարաբաղից առանձին էր դիտարկում, Ղարաբաղը վիճարկել է հարցեր, եւ կային շրջաններ, որոնք որ չեն դիտարկում որպես տարածք, որը Ռուսաստանը պետք է պաշտպաներ։ Դրան ձեռնարկ արդեն պետք է հասկանալ Ռուսաստանի դիրքորոշումը, այսինքն ոչ թե ինչպես մենք ենք ուզում դա անկարել, այլ ինչպես է Ռուսաստանը դա հայտարել եւ ներկայացրել, որ հինգ շրջանների փոխանցման հարցը ինչ 2020 թվականի հետ եկան, 2011-ից կային այդ հարցերը, Կազանից հետո եղավ նորացված մադրիդյան սկզբունքները, եւ այդ բոլոր տեղերում Ռուսաստանի դիրքորոշումը միշտ հայտնի եղել։ Ես միշտ այս դեպքում ասում եմ, որ Հայաստանը ունեցել է 3 նախագահներ, բոլոր 3 նախագահները վարում էին Ադրբեջանի ղեկավարության հետ բանակցություններ, որտեղ այդ 5 շրջանները փոխանակման քարտ էին կամ խաղակարտ էին։ Եվ հարցեր, թե այդ 5 շրջանները ինչի դիմացեն վերադարձուր, այսինքն հարց չկա, վերադարձնում ենք թե ոչ, վերադարձնում ենք, բայց ինչի դիմաց Հայաստանի բոլոր նախորդ 3 նախագահները վարել են բանակցությունները այդ տեսանկյունից։ Այն, որ հայկական հասարակությունը դա չէ տեսնում, դա արդեն ներքին հայկական խնդիր է, այլ ոչ թե իրական քաղաքականության կամ իրական դիվանագիտության խնդիր է։ Օրինակ Քոչարյանի կամ Սարգսյանի կողմնակիցները խոսում են նրա մասին, որ Տեր-Պետրոսյանը օրինակ պատրաստում էր դավադրական եւ դավաճան լուծումներին, որովհետեւ պատրաստում էր հանձնել այդ շրջանները։ Տեր-Պետրոսյանի կողմնակիցները ասում են, բայց Քոչարյանը խոսում էր նաեւ նույնպես տարածքների փոխանակման մասին, այսինքն զիջումների հարցը դիտարկում էր ոչ թե ռազմավարական հեռանկարների տեսանկյունից, այլ որպես գործիք քաղաքական օպոնենտին ճնշելու համար կամ վարկաբեկելու համար։ Եվ սա մասամբ նաև ազդում է Ռուսաստանի վրա։ Եթե Ռուսաստանը 100%-ով չի անում ինչ-որ ձեռնտու է Հայաստանին կամ Հայաստանի քաղաքական ղեկավարությանը, ապա Ռուսաստանը վատն է։ Եվ հաճախ ես զրուցում եմ հայ գործընկերներից հետ, ասում եմ, իսկ դուք ինչի՞ չեք սկսում Ադրբեջանի հետ ավելի կոշտ գործողությունների գնալ։ Ես ասեմ, մարդ եմ, ով Ադրբեջանում սև ցուցակի մեջ եմ, ես չեմ կարող այդ երկիր մոտ գործել, որովհետև ես Ղարաբաղում եմ եղել, չհաշված են հանգամանքը, որ այցելել եմ որոշ տարածքներ, որպես հետազոտող ինչը կարևոր է ինձ համար։ Ես չեմ քննադատում Բաքուն, ես իրայց տարբերակում եմ անձնականն ու հասարակականը, եւ բավականին հստակ եմ տարանջատում դրանք։ Ես շատ լավ հասկանում եմ, որ Ադրբեջանը հետ խորհրդային հասկացությունները բավականին լուրջ կատեգորիա է, լուրջ կերպով փոխկապակցված է պարտավորություններով Թուրքիայի հետ, որի դիրքորոշումը նաև վտանգում է նաև Ռուսաստանի դիրքորոշումը եւ դիրքերը, բայց մի մոռացեք նաև, որ կաթերքալեզու բավականին մեծ համայն Ռուսաստանում։ Այս բոլորը պետք է հաշվի առնել։ Ռուսաստանն ունի պարտավորությունները իր որոշակի խնդիրներ ներսում եւ դրսում, եւ սա բացատրում այն դիրքորոշումը, որ Ռուսաստանը բռնում է կամ բռնելը։ Պետք է հաշվի առնել նաև, որ 90-ական թվականին կամ 20 թվականին նույնիսկ Թուրքիան երբեք ոտնձգություն չի ունեցել Հայաստանի տարածքի հանդեպ, բայց քան 18 թվականն է, չի կրկնվել, առանց Ռուսաստանի սա կարող էր կրկնվել 1-ին 1, բայց դա տեղի չունեցավ։ Նույնը վերաբերում է նաև
2020 թվականը կարելի է ասել, որ սա ծանր համաձայնագիր էր կամ համաձայնություն, այո, շատ սառը ցնցող էր, բայց դրա հետ մեկտեղ կարող էր լինել շատ ավելի վատ, դա էլ հնարավոր է, բայց կարող էր նաև լինել շատ ավելի լավ, եթե ընդունվեր Պուտինի հոկտեմբերյան առաջարկությունները, հոկտեմբերյան առաջարկությունները, եւ դա կբերեր նրան, որ Շուշին չէր կորսվի եւ տարածքներ կմնային ավելի մեծ, այսինքն եթե անկեղծ խոսենք, ես երկխոսությունը չէի սկսի, որ Հայաստանը վատն է, Ռուսաստանը վատն է եւ այլն եւ նմանատիպ հայտարարություններով պետք չի սկսել երկխոսությունը։ Ռուսաստանի համար կարևոր են եւ Հայաստանը եւ Ադրբեջանը եւ նույնիսկ Վրաստանը, եւ եթե Վրաստանը չաներ կտրուկ քայլ եւ չվերածեր Վրաստանի տարածքը Ռուսաստանի եւ ՆԱՏՕ-ի միջեւ պայքարի ասպարես, ինչը արվեց Սաակաշվիլի ժամանակ, որովհետեւ Շևարդնաձեի ժամանակ դեռ կային որոշակի հույսեր, որ կարող են փոխզիջումներ Աբխազիայի եւ մյուս հարցերով եւ Օսետիայի հարցով։ Կարևոր է, որ մենք չունենք մերձավոր արևելքի կամ Բալկանյան թերակղզու որոշակի ռիմեյք, ինչը շատ կարևոր է, սա տեղաբնակներին դուր չի գա, եւ եթե նայեք Ռուսաստանի դերակշռումը, Ռուսաստանը ցույց տվեց իր ամրությունը այսօր եւս մեկնում, եթե պետքա կապված չէ Ղարաբաղյան հակամարտության հետ, բայց սա չի նշանակում, որ Ռուսաստանը միշտ իրավացի է կամ ճիշտ է, բայց Ռուսաստանը ունի սեփական շահերը, եւ այդ շահերը պետք է դառնան ինչ որ բովանդակալից քննարկման եւ զրույցի թեմա կամ առարկա, այնտեղ որտեղ այդ շահերը կան, որտեղ Կովկասը անմիջականորեն կապված է Հյուսային Կովկասում, մեր Հյուսային Կովկասում անվտանգության հետ, այստեղից էլ նաեւ բախվում է այն առանձնակի հետաքրքրությունը, որ Ռուսաստանն ունի ստարածաշրջանի շրջանի համար, եւ Ռուսաստանի ցանկացած ղեկավար զբաղվելու է այս հարցով, ինչը ակնհայտ է եւ պարզ։ Գիտեք, Սերգեյ, մենք ունենք մի քանի հարց, մենք անդրադարձանք Թուրքիային առնչվող որոշակի հարցեր։ Ապրիլի երկրորդ կեսերին միշտ ցավագին է ընկալվում հենց հայ-թուրքական հարաբերությունների տեսանկյունը, այդ հարաբերությունները ունեն անցյալ եւ դրանք չեն կարող ճանաչել նաեւ ապագա։ Այսպես թե այնպես, ինչ որ բան պետք է տեղի ունենա։ Մինչեւ այս պահը մենք նստած ասում ենք, որ մի բան կարող է տեղի ունենալ, եթե Թուրքիան ընդունի ցեղասպանության փաստը։ Ես վստահ չեմ, որ մենք պատրաստ ենք նրան, որ Թուրքիան ընդունի ցեղասպանությունը, բայց այդուհանդերձ սա մնում է բավականին լուրջ հարց, այդ թվում նաև աշխարհքաղաքական մակարդակում, նույնիսկ ներքաղաքական դաշտում Հայաստանի։ Առաջինատին ներքաղաքական դաշտում, որովհետև մենք հիմա տեսնում ենք դարձյալ բավական հետաքրքիր պահ հետազոտողի համար, Թուրքիայի եւ Ռուսաստանի գործոնները դարձել են ներքին հարց, ցանկացած դիրքորոշում, որը որ չի տեղավորվում բանախոսի պատկերացման մեջ, դա թուրքական է, դրա համար էլ Փաշինյանը ընդհանրապես խոսում է թուրքերի թուրքականության մասին եւ այլն, բայց բաց է թողնում այն փաստը, որ երբ որ խոսում ես կոմպրոմիսների մասին կամ ապագայի մասին, դա չի նշանակում, որ մեկին պիտի հանձնես եւ դավաճանես, պարզապես փորձում ես հասկանալ, որքանով է որքանով է հնարավոր կամ անհնար մոտեցումը, մոտեցումը երևի հնարավոր չէ, բայց գոնե նորմալացումը։ Այս իմաստով ապագան հայ-թուրքական հարաբերությունները այդքան էլ, այսպես ասանք, վարդագույն եւ խոստումնալից չէ։ Արձանագրությունների ժամանակ որոշակի խոստումնալի զարգացումներ կային, բայց սա բնականաբար այն չէ, ինչ որ Բայրակտարը, որը որ օգտագործվեց, եւ Բայրակտարը օգտագործում էին քո բարեկամ եղբայրները, եւ սա ավելացնում է, այսպես ասած, բացասական տարը, մի բանը հիշել անցյալի ողբերգությունը, որը ցավում է, որը ողբերգությունը, բայց այդքան ցավալի չէ, հետական ինքնությունը ըստ էության ձևավորվում էր 1915 թվականի իրադարձություններից ելնելով, հենց ցեղասպանության երևույթից ելնելով, Ամերիկայում կարող է տեսնել մարդիկ, ովքեր որ հայերեն գրեթե չէին խոսում, բայց իրենք տեսնում են այդ հայկականությունը եւ կրում են այդ հայկականությունը որպես պատմական գաղափար։ Հիմա մենք տեսնում ենք արդեն հարաբերությունների աշխարհ քաղաքական տարի
ընդլայնում է, ինչը կարող է բարդություններ առաջացնել, եւ տեսնում ենք նաեւ որ Թուրքիայում միգուցե մի քիչ այլ ընկալումներ կլինեն այս իրադարձությունների, բայց մենք տեսնում ենք նաեւ որ Թուրքիայում այսօր տեղին շրջադարձել եւ նոր վերագնահատումներ, եւ մենք պետք է այս ուժերն էլ ներառենք մեր հավասարման մեջ, եւ սա միշտ չէ որ կապված է հայկական հարցի հետ, բայց նայեք հետեւյալը. Որտեղ տեղի ունեցավ Զելենսկու եւ Էրդողանի վերջին հանդիպումը? Անկարայում չէր. Վախենգին պալատում եղավ Մեհմեդ 6-րդ, վերջին Օսմանյան սուլթանի պալատում. Ով է խոսում այն մասին, որ մեր հարաբերությունները չեն վերածվում 1923 թվականի հարաբերություն, բայց ով է խոսում կայսրության մասին, կայսրության տարածքների համար պատասխանատվության մասին, ովքեր են, ով է ըստ էության Էրդողանի սիրած հերոսը, հայերի մոտ շատ վատ բացասական հուշեր արթնացող պետական գործիչ, այսինքն, այո, Քեմալը խոսում էր այսպես ասած աշխարհի պետության մասին, բայց հիմա վերանայում են զգաղափարներին, չէ՞, ավելի է խորացնում այսպես կոչված խնդիրը եւ պրոբլեմատիկությունը խնդրի. Կար կոլեկտիվ արևմուտքին ենթարկվում ինչ-որ գաղափարախոսություն, բայց հիմա հարցականի տակ է դա դրվում. Մենք միգուցե հավաքական արևմուտքի հետ չենք թշնամանա, բայց մենք պարտավոր չենք իրենց հետևել եւ ենթարկվել, մենք իրենց ստրուկը չենք. Եվ եկել է մի պահ, երբ որ կարելի հաշվի չառնել որոշակի տարածաշրջանային խաղացողների, օրինակ նույն եվրասիական, եւ թելադրել, ասենք, հայ կանոններ, բայց ոչ բոլորին դուր եկավ, եւ մենք տեսանք, որ Կովկասում ձևավորվում է իրավիճակ, որը բավականին դժվար է ինչ որ սխեմայի մեջ տեղավորել. Հանդինգտոնի հայտնի գաղափարը կա, գիտեք, քաղաքակրթությունների ընդհանուր տեսանկյունից կամ համատեքստին տեսանկյունից, օրինակ Վրաստանում կան մուսուլմաններ, որոնք շատ քիչ թիվ են ներկայացնում. Հարավային Օսեթիայում մենք ունենք շատ քիչ թվով մուսուլմաններ, Հյուսային Օսեթիայում մենք ունենք ուտապես 30%, մահմեդականներ Բեսլանում ունենք որոշակի մահմեդականներ, հարավային Օսեթիայում մենք չունենք, որտեղ սա քրիստոնեական տարածք է, բայց կա հակամարտություն ուղղափառ վրացիների հետ, երկու քրիստոնյաների միջև, թեպետ քաղաքական տեսանկյունից դրանք երկուսը պետք է մոտ լինեն. Իրան-Ադրբեջան հարաբերությունները, դրանք բավականին բարդ են, թեպետ Ադրբեջանում գերիշխող մասը շիաներն են, դեռևս սունիացման գործընթացը, որը որ տեսնում են մի շարք հետազոտողներ, այդ թվում գործընկեր Ագապովը, դեռևս այդքան ծավալներ չունի եւ շիաները մնում են մեծամասնություն. Բայց կան հակամարտություններ եւ հակասություններ Իրանի եւ Ադրբեջանի միջև, հենց կապված նույն Իսրայելի հետ. Եվ Հանտինգտոնի մոտեցումից ելնելով, շիաներն ուսումները պետք է իրար հետ ընդհարեն, բայց նայեք, Վահաբ Զադեյեր ցիտում Էրդողանը եւ ինչպես արձագանքեց դրան Իրանը, երկու մուսուլմանական պետություններ, որոնք որ դարեր շարունակ իրար հետ թշնամական հարաբերությունների մեջ են եղել. Հանտինգտոնի կամ Ֆուգիամայի սխեմաները միանշանակ չեն աշխատում Կովկասում. Այստեղ շատ ավելի բարդ է ամեն ինչ. Շատ ավելի բարդ. Եվ Օսմանյան եւ պարսկական կայսրությունները միշտ վիճել ու պատերազմել են իրար միջև այսօրվա Հայաստանի տարածքի համար, չմոռանանք դա նաեւ. Շատ շնորհակալություն, Սերգեյ, ինձ թվում է մեր զրույցը բավականին լուրջ զրույցեր, անկասկած, եւ նաեւ օգտակար։ Դժբախտաբար մենք դարձյալ գնում ենք զրույցելու անցյալի մասին, թեպետ պետք է խոսեինք ապագայի մասին, ինչ արած հակամարտությունը ստիպում է մեզ ավելի ու ավելի մտածել այդ ուղղությամբ, թեպետ հնարավոր չէ չմտածել ապագայի մասին, սխալ է չմտածել ապագայի մասին, հենց կոնկրետ այն տեսանկյունից, թե ինչպես ենք մենք ինքներս մեզ ընկալում, որովհետև չգիտակցել կամ գիտակցել քեզ որպես ապագայի հետ առնչություն չունեցող ազգ շատ սխալ է, իմ կարծիքով։ Շատ շնորհակալություն Մարկ Հրավերի համար, ինձ թվում է, որ մենք
փորձեցինք դուրս գալ ավանդական պատմույթից, երբ մեկը մյուսին մեղադրում է, մենք փորձեցինք իրավիճակը բաժանել տարբեր բաղադրիչների եւ հասկանալ, որ մենք գործ ունենք բազմաբաղադրիչ իրավիճակի մեջ եւ դուրս եկանք նաեւ զուտ աշխարհքաղաքական շրջանակներից, անդրադարձանք եւ մշակույթին եւ հոգեբանության եւ էմոցիան եւ ի վերջո մարդկային մարդկային ստեղ ապրում են մարդիկ, այլ ոչ թե մեքենաներ։ Եվ հուսով եմ, որ սա մեր վերջին հանդիպումն ու զրույցը չէ, եւ այդ մենպիսով չեմ, հրաժեշտ չեմ տալ։ Իմ զրուցակիցը Սերգեյ Մարկեդոնովն է, միջազգային հարաբերությունների Մոսկվայի պետական ինստիտուտի առաջատար գիտաշխատողը եւ Ղարաբաղյան հարցի գիտակներից մեկը։